Սատախի էր կարծում եք։ Սազում։ Մենք տեսնում մի քանի տեղա չգիտեմ լել։ Ավաց ոնց հա գնացել է, գնացել է ներս կոկուրդ է։ Հեկ ավաբ է մանը։ Ինչ է։ Այստեղ բանը։ Ոս կորն է գնում։ Մարդամի ոտից գլուխի վրա։ Չէ, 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 դու այս այդ թող դու։ Մի հոգի։ Դու այս այս Ատամը ջարդել է, ատամը ջարդել է, սակաց է, խպաց է, ստեղից տեղ թրել է։ Դե դա դու այն ծերը գնանստի։ Չէ, դարի, բաչո, դու ավելի ուժեղ ես, այսենց պայտ է, դուխը չէ, սարը չէ, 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 չէ